Mike Թորոյանը գրում է. Կարևոր, չգիտեմ ինֆորմացիաս ինչքանով է իրականությանը համապատասխանում, բայց լուր ստացա, որ ՌԴ-ի ագրեսոր Վլադոլֆ Պուտլերի հրահանգով արդեն 1 ժամ է Ռուսաստանը փակել է բոլոր սահմանները։ Ոչ մի տղամարդու թույլ չեն տալիս լքել Ռուսաստանը։ Ասում են, որ նաև ՌԴ-ի որոշ քաղաքներ ենթարկվել են ռմբակոծության։ ՌԴ-ն պատրաստվում է նոր համատարած մոբիլիզացիա իրականացնել, չնայելով իր երկրի տղամարդկանց քաղաքացիության նշանակությանը։ Բայց սպասենք, տեսնենք ինչքանով է այս լուրը համապատասխանում իրականությանը։ Չնայած, որ ես այլևս ոչինչից չեմ զարմանում, ու եթե պարզվի, որ սրանք կեղծ լուրեր են, ապա կոչ եմ անում բոլոր հայերին, ովքեր ՌԴ-ում են, ապա քանի դեռ հնարավորություն կա, դուրս եկեք ՌԴ-ից, այլապես շուտով ՌԴ-ն կարգելի ձեր դուրս գալը իր երկրից և ստիպված կլինեք ենթարկվել մոբիլիզացիայի և կդառնաք Պուտլերի աննպատակ զոհը։ Հայկ Թորոյան։ Զարմանալիորեն ոչ մեկ չփորձեց իրադարձությունների ժամանակագրությունը վերականգնելով հասկանալ, թե ինչ է իրականում տեղ ունեցել տեղ-գյուղում։ Տեղ-գյուղի այդ հատվածում տեղակայված էին ռուս զինվորականները, որոնք ըստ պայմանավորվածության պիտի տեղակայվեին մինչև ապրիլի 1-ը և հեռանային, երբ իրենց կփոխարինեին հայ զինվորները։ Մեր դարավոր բարեկամն ու ռազմավարական դաշնակիցն էլ իրեն բնորոշ ձևով բռնում 3 օր շուտա դիրքերը լքում։ Բնական է, հայերիս տեղյակ չպահելով։ Մեր փոխարեն բավականին տեղեկացված են դուրս գալիս ադրբեջանցիք, ովքեր ինչ-որ ան երևակայելի բախտի բերմամբ հենց ռուսների դուրս գալու պահին արդեն նույնիսկ ինժեներական տեխնիկա են կուտակել այդ հատվածում։ Սրանից հետո ՌԴ-ի ԱԳՆ-ի խոսնակ Մարիա Զախարովան պնդում է, որ ՀԱՊԿ-ը պատրաստ է դիտորդներ ուղարկել, եթե Հայաստանը համաձայնություն տա, հավելելով, որ գնդակը Երևանի դաշտում է։ Երևանը այս մեծահոգաբար հնչեցված առաջարկը անպատասխան է թողնում հայտնի պատճառներով։ Ավելին, այս առաջարկից օրեր անց լրատվականները մեզ հայտնում են, որ նախատեսվում է Ալիև-Փաշինյան հանդիպում կազմակերպել մայիսի 2-րդ կեսին։ Ուշադրություն, Վաշինգտոնում։ Վաշինգտոնյան հանդիպման դուրը տարածելու հաջորդ օրը տեղում տեղի ունենում Բախում, որի հետևանքով մենք ունենք 4 զոհ և բազմաթիվ վիրավորներ, որոնց շարքում է նաև այս շրջանի կորպուսի հրամանատարը։ Ռուս և ադրբեջանական լրատվականները միանգամից սկսում են պնդել, որ սա հայերի կողմից իրականացված սադրանքի արդյունք էր, և որ կորպուսի հրամանատարի վիրավորումը ապացուցում է, որ հենց բարձրագույն մակարդակով է այս ամենը պլանավորվել։ Մեր կորպուսի հրամանատարն էլ դետերմինատոր է, ըստ այս քարոզիչների ինքը պլանավորում, ինքը իրագործում, ինքը վիրավորվում։ Թեմային բնական է, կպնում են մեր տեղական Պուտանկեքը, ու նույնպես սադրանքի մեղքը բարդում հայկական կողմի վրա։ Անմիջապես հաջորդ օրը նույն մեր Զախարովան նորից հանդրադառնում կարգավորմանը և իլուր աշխարհի հայտնում է, որ պայմանավորվածություն է ձեռք բերվել հանդիպումը կազմակերպել Մոսկվայում և ոչ թե Վաշինգտոնում, դեմքի արտահայտությամբ ասաց նա։ Վերջում էլ հավելեց, որ նրանք զգուշացնում էին, որ երրորդ կողմերի ներգրավվածությունը կոնֆլիկտին միայն դեստրուկտիվ դեր է խաղալու։ Դիվանագիտական լեզվից թարգմանաբար սա նշանակում է, որ եթե Հայաստանը ԵՄ-ին ու ԱՄՆ-ին փորձի ներգրավել, կստանա անդադար զոհերի հոսք։ Հետո էլ չարլեզուները էշեշ դուրս են տալիս, թե բա Մոսկվան իր խոսքի տերը չէ։ Ընդ որում, վերահիշալ բոլոր դրվագները փաստեր են, որոնք հանգիստ կարելի է ստուգել բաց աղբյուրներով. Ով ոնց ուզի, թող մեկնաբանի, Արթուր Դանելյան։ Ալիևն ու Պուտլերը հենց տեսնում են, Հայաստանի Հանրապետությունը փորձում է ազատվել իրենցից անմիջապես նոր ագրեսիային ցուցաբերում, որից հետո Հայաստանի Հանրապետությունը նորից ետ է քաշվում ու խոսում, որ ՌԴ-ն մեր դաշնակիցն է, չակերտավոր, և որ մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք։ Էլ չասեմ, որ վերջին դեպքերից հետո 3 Մարիա Զախարովան հայտարարեց, որ Հայաստանը և Ադրբեջանը ընդունել են ՌԴ-ում երկկողմ բանակցություններ անցկացնելու առաջարկը։ Փաստորեն, երբ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է ՌԴ-ի ագրեսոր Պուտլերի միջնորդության բանակցել Ադրբեջանի հետ, Ադրբեջանը ՌԴ-ից հրահանգ է ստանում նոր ագրեսիա ցուցաբերել Հայաստանի դեմ։ Բայց արդեն շատ վաղուց գաղտնիք չէ, որ երբ ՌԴ-ում տեղի ունենում Նիկոլ Փաշինյան, Պուտլեր, Ալիև երակողմ որևիցե հանդիպում, ապա Ալիևն ու Պուտլերը ստիպում են Հայաստանին, որ Հայաստանի Հանրապետությունը Զանգեզուրի միջանցքը զիջի և ավելին ասեմ, Պուտինի միջնորդությամբ ցանկացած բանակցություն միայն ու միայն ինը պաս Ադրբեջանի է և ոչ մի շահավետ բան Հայաստանի համար։ Ուստի մենք չպետք է վախենանք ռուս-ադրբեջանական ագրեսիվ գործողություններից, պետք է միշտ պատրաստ լինենք հակահարված տալու և ոչ մի բանակցություն ՌԴ-ում չպետք է լինի։ Հայկ Թորոյան։ Նոր մանդրամասներ են հայտնի դարձել ժամեր առաջ Սյունիքի Աճանան գյուղի երիտասարդների կողմից հայտնաբերված ադրբեջանցու մասին, որը օրեր առաջ ընկերոջ հետ հատել էր Հայաստանի սահմանը և 3 օր էր նրան էին որոնում։
Աճանան բնակավայրում ադրբեջանցի զինծառայողին տեսնելիս բնակավայրի երիտասարդները նրա գրպանն են առաջինը ստուգել։ Ադրբեջանցու գրպանում եղել է հեռախոս, պտուտակահան, պարկուժներ և նոթատետր, որտեղ թվեր են գրված եղել։ Առավոտեմին պատմեց ադրբեջանցուն հայտնաբերած երիտասարդներից Գոր Օհանջանյանը։ Գրպանում նաև հեռախոս կար։ Մեր ընկերներից Աշոտը, որը եկավ, նա սպանվածի հետ աշխատելիս է եղել։ Հենց դրա ձեռքին հեռախոսը տեսավ, ճանաչեց։ Միանգամից ասաց. Հայրապետյանին է։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի սպանված պահնորդինը, պատմեց Օհանջանյանը։ Նրա խոսքով ադրբեջանցի զինծառայողին բռնել են Երևան Կապան միջպետական ճանապարհի մոտակայքում, դեպի բիոթշնաֆաբրիկա տանող հատվածում։ Թշնաֆաբրիկայի պահակակետից 100 մետր այն կողմում էր, ճանապարհով գնում էր, բատինկեքը ջրոտ, ինքը կեղտոտ։ Հիշեցնենք, որ նախորդային ժամը 18:30-ի սահմաններում Կապան բժշկական կենտրոնից ահազանգ էր ստացվել Հայաստանի Հանրապետության ՆԳՆ ոստիկանության Կապանի բաժին և հայտնել են, որ շտապօգնության բժիշկների հերթապահումը կանչով մեկնել էր Կապան խոշորացված համայնքի Շղարշիկ բանավանի տարածքում գտնվող Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի խողովակաշարի պահպանման պահակակետ, որտեղ հայտնաբերել են տղամարդու դի։ Արդեն այսօր տեղեկություն տարածվեց, որ սպանությունը կատարել է Հայաստանի Սիսիան համայնքի բնակավայրեր ներթափանցած երկրորդ ադրբեջանցին։ Եկել են Նախիջևանով, հասել Վահանավանքի վերևի աջ կողմի սարը, Շղարշիկ բնակավայրում էլ տեղի ունեցել սպանությունը։ Ըստ նրա, սպանությունը կատարելուց հետո ադրբեջանցին վերցրել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի սպանված պահնորդի հեռախոսը։ Այդ հեռախոսով ուղիղ եթեր արել, սպառնացել հայերին ու հանգիստ հեռացել։ Տեղեկություններ կան, որ կովսականով անցել է ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներ։ Ահա թե ինչ է ասել ադրբեջանցին ուղիղ եթերի ժամանակ. «Հայտարարում եմ ամբողջ աշխարհին, երթվում եմ միակ Աստծո անունով, մեզ արարող Աստծո անունով. Եկե հասել ենք Հայաստան, հայերի արյուն ենք թափել, 400-500 հայի գլուխ ենք կտրել, հիմա էլ դեռ ողջ ենք, չենք մահացել, Աստվածը չենք մահանա, եթե մահանանք էլ մեր մեղքերին թողություն տվեք, մենք հայրենիքի դավաճան չենք, հայրենիքի արժանապատվությունը պահողն ենք», տեսանյութում ասում է ադրբեջանցին։ Հիշեցնենք, որ 3 օր առաջ Սիսիանի բնակավայրերից մեկում բնակիչները ադրբեջանցի էին հայտնաբերել հանձնել իրավապահներին։ Այսօր իրավապահներին հանձնված ադրբեջանցուն 3 օր է ինչ որոնում էին, վերջինս անարգել հասել էր Երևան Կապան միջպետական ճանապարհը։ Մեր ընդդիմությունը մաքրեց Ալիևի երեսը, տարիներ շարունակ դավաճանության մեջ մեղադրելով Հայաստանի իշխանություններին։ Նկատել եք, որ ամեն սահմանային կրակոցից ոչ ոք էլ թշնամուն չի մեղադրում։ Այնպիսի տպավորություն է, որ Ալիևը կապ չունի այդ հարձակումների հետ, ու միակ մեղավորը Փաշինյանն ու իր թիմն են։ Ինչ է սա, եթե ոչ ադրբեջանական պրոպագանդա։ Հասարակության ուղեղն էլ լվացել են այդ թեզով, ու հայը հային թուրքի անվանում, մեղավոր է ԿՊ-ն, մեղավոր է Փաշինյանը, բայց ոչ Ալիևը և իր արնախում ռեժիմը։ Ընդդիմադիրների ատելության քարոզը քրքրում է մեր երկիրը։ Սթափիր ազգ, մի թող ուղեղդ լվանան, մտածի, ավակ Հակոբյան։